Ամուր և հզոր երկիր առողջ քաղաքացիներով։ Դաշնակցությունը բյուրոյի անդամ Դավիթ Լոքյանի խոսքերով առողջապահության ոլորտում շարժվելու է այս սկզբունքով։ Կուսակցությունը խիստ կարևորում է երկրում առողջապահական ոլորտում հատկացումների մեծացումը։ Մենք մեր պլատֆորմում առաջարկում ենք բարեփոխումների մի մեծ շղթա, որը իր հետևից պետք է տանի տնտեսության զարգացումը։ Մենք առողջապահության ոլորտին ոչ թե կհատկացնենք 65 միլիարդ դրամ տարեկան միջոցներ, այլ այն կերապատկենք։ Առողջապահության ոլորտի աշխատողների հետ հանդիպման ժամանակ Հոյդա բյուրոյի անդամը նշեց, որ մեր բժիշկները հասել են լուրջ արդյունքների և բազմաթիվ հիվանդությունների լուծման իրենց մոտեցումներով կարող են լինել օրինակելի։ Սակայն կան տրամադրություններ հասարակության մոտ, որ պետք է փոխել։ Հայաստանից շատերը արդեն ստուգումների, հետազոտությունների բուժման համար մեկնում են այլ երկրներ, որի թիվը գնալով մեծանում է։ Մենք պետք է ձեզ հետ միասին կարողանանք լուրջ քարոշչություն, մասնագիտական, ուրեմն ինֆորմացիա փոխանցել հասարակությանը, որ Հայաստանում բժիշկների, բժշկագիտության մակարդակը ցածր չի և մենք կարող ենք մրցակցել։ Հոյդան առաջարկում է առողջապահության պարտադիր ապահովագրության պետական կորպորատիվ վճարումների համակարգ, ապահովագրական վճարի չափը պայմանավորելով քաղաքացիների եկամտի չափով։ Հոյդա ծրագրով նախատեսում է հեռավոր շրջաններում և սահմանամերձ բնակավայրերում բուժ աշխատողներին տրամադրել արտոնություններ։ Անկախ նրանից, քաղաքացին որտեղ է ապրում, Երևան քաղաքում թե հեռավոր որևէ բնակավայրում, նա պետք է ստանա նույնանման ծառայություն։ Արծվիկ Մինասյանի խոսքերով իրենք կարևորել են նաև դեղերի շուկան, դա չթողնելով միայն մասնավորին, նաև առողջապահական ծառայությունների վերահսկողությունը մատուցման որակը բարձրացնելու համար։ Համախառն ներքին արդյունքի 4%-ը հատկացնելով առողջապահությանը և երապատկելով ծախսերը կկարողանան ոլորտը կարգի բերել։ Առաջնահերթություն են դիտարկելու ի թիվս ազգային անվտանգության, պաշտպանության, ոստիկանության համակարգերի, նաև առողջապահության համակարգերի աշխատակիցների աշխատավարձերի բարձրացումը։ Մենք մտադիր ենք քառապատկել և միջին աշխատավարձ առողջապահության ոլորտում հասնել 500 000 դրամի։ Մեր ծրագիրը մրցունակ է, ասում է Արծվիկ Մինասյանն ու ասվածը հաստատում են ոլորտի մասնագետները առողջապահության համակարգի առողջացումը համալելով իրենց գերխնդիրը։ Համաշխարհային բանկը, այսինքն մեր պետությունը, փող վերցրեց, մեծ գումարներ ներդրեց այդ հիվանդանոցների վրա, հիմա այդ հիվանդանոցները բուրգերը քանդվում են, և հետո այդ հիվանդանոցները կոպեկներով կսեփականաշնորվեն, ուր գնաց պետության փողերը, և շատ հիվանդանոցներ հայտնվելու են անհավասար մրցակցային դաշտում։ Ինչպես պետության կյանքի գրեթե բոլոր ոլորտներում, այստեղ ևս նկատվում է մենաշնոր պետպատվերով բուժման և հատկապես բժշկական ապահովագրությունների մասով։ Ինչի դեմ բողոքում են բժիշկները, փորձագետները կարևորում են պարտադիր ապահովագրության համակարգը, մարզերում առողջապահության զարգացումը։ Առողջության պարտադիր ապահովագրության ներդրումը ինքնստինքյան բերելու է նաև առողջապահության որակի կտրուկ բարձրացման։ Ինչու, որովհետև առողջապահական ապահովագրական գործակալների և ապահովագրական ընկերությունների ինստիտուտը ինքնստինքյան վերահսկելու է այն բուժհիմնարկների գործունեությունը, որտեղ որ բուժում է ստանում իրենց կողմից ապահովագրված ֆանդը։ Դաշնակցության 146 կետից բաղկացած նախընտրական ծրագրում 13 կետ հատկացված է առողջապահությանը, իսկ համամասնական ցանկում էլ կա 6 բժշկի անուն։ Սևակ Հակոբյան, Արտյոմ Սարգսյան, Երկիրն Այսօր։